Ճիշտ է, ձեր արածը նոու-հաու է, որ ընդհանրապես չկա նման բան, որ պիտի ասես կպցնեք մեծ ամբարի խիղճ տնտես վարող, բայց այտենց հույս ունեք, որ մի րոպեից ավել կմնա անդեմ, հենց ոտներիդ քաշիկ պոկելու են գցեն, ձեր արածը ինչ իմաստ ունի, ով է հիմա, որ թողի գրեն ամբարի խիղճ մրցակցող ու տես պահեն, սա մեկ, երկրորդը, ես ուզում եմ մենք մյուսը հասկանանք, ինչ է նշանակում, որ դուք տես վստահ եք, որ տնտես վարողն է միայն մեղավոր լինելու, որ թեր լծումները եւ այլն, այսինքն դուք նախատեսել եք, որ հնարավոր է նաեւ տեխնիկական հնարավորություն այդպիսին լինի, այսինքն մաշվածությունը բերի խախտումների, այսինքն եթե մարդը ասենք 20 լիտր է 20 լիտր եւ նախ առաջին հերթին պիտի տեսչականարմ կամ համապատասխան ստանդարտիզացիային նման բաժին ունենա, որ նրանք նախ եւ առաջ ստուգեն, արդյոք այդ սարքավորումները գերճժգրիտ են եւ կարող են ձեր ասած 20 լիտրը հստակ լցնել, թե մի անգամ 20 են լցնում, մի անգամ 12, մի անգամ 26, այսինքն նախ ստուգաբանել է անհրաժեշտ. Երկրորդ, պետք է հետևեք, որ մաշվածության արդյունքում սխալ ցույց չտա եւ դուք դրա պատճառով ասեմ տնտես վարողին տուգանեք։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Բագրատյան։ Վերջի հարցից սկսեմ պատասխանել, հա, նախ պետք է ասեմ, որ մաշվածության կամ այնտեղ կա որոշակի թույլատրելի չափաբաժին թերելցման մասով եւ հաշվի են առնված բոլոր հնարավոր դեպքերը, որ թերելցումը որոշ տեխնիկական պատճառներով է իհայտ գալիս։ Ինչ վերաբերում է ստուգմանը, այսինքն տեսնել արդյոք այդ սարքը, հա, ինքը ճիշտ է աշխատում, թե ոչ ճշգրիտ է եւ այլն, դա նույնպես տնտեսվարողը պարտավոր է գնալ եւ դա գալիս են, իրականում դա կնքվում է եւ իմ ասած դեպքերում թերլցումները, թերլցում ասելով այսինքն թույլատրելին էլ անցնել, անցնելու պարագայում, այս թերլցում, թերլցում, սովորաբար դրա մեջ դրա տակ կա դիտավորություն, դա հանկարծակի չի լինում։ Եվ ձեր առաջին հարցին անդրադառնամ, որ ասում եք կպոկեն, նախագիծ նաև այդ տարբերակն է այսքան նախատեսում, և պոկելու պարագայում նորից մեկ ամիս ժամկետով փակցվում է և կրկին անգամ տուգանվում է տնտեսվարողը։ Արձագանք։ Ես երկրորդ մասից գամ, Տիկին Վարդանյան, դուք տնտեսվարողին չեք կարող տուգանել, որովհետև չեք կարող ապացել ինքն է պոկել, թե իրենց փողոցի տղաները կամ բարի կամեցող ինչ-որ մեկը, դուք տնտեսվարողին ինչ եք պատժում դրա համար, պետք է նախ ապացուցել, թե ով է պոկել, ես մեկը, երկրորդը, որ դուք ասում եք ստուգաբանվածը թե չէ կոնկրետ հստակ է, թե 20 լիտր, եթե մենք օրինակ ամենապարզ մեխանիզմ, որ կիրառվում է բոլոր երկրներում, երբ որ կնքվում է չափը, այս չափելուց հետո կնքվում է եւ որևէ մեկը չի կարող դրան ձեռք տալ, եւ սա է տուգանքի իմաստը, այսինքն հիմքը այն է, որ եթե կնիքը ձեռք որևէ ձևով խախտվել է, կարող ես տուգանել, բայց պատկերացնում եք, դուք ինչ բարդության մեջ եք դնում ստուգողին, որ այդ 20 լիտրը ինչպես պետք է չափի, ոնց չափի, որ շատ բարդ մեխանիզմ կլինի իմ կարծիքով, ավելի լավ է, որ դուք ասենք կապարակնքվի տվյալ սարքավորումը, որը այս պահին աշխատում է ճշգրիտ, և եթե որևէ մի ձևով դա կվնասեն, այդ դեպքում տուգանքը հետևի։ Ես լրիվ համաձայն եմ ձեր հետ, որ միտումնավոր, այո, թերլցում են անում, այդ երկրորդ կարծիք չկա, բայց մենք այնպիսի մեթոդներ գտնենք, որ տեխնիկապես հնարավոր լինի իրականացնել, իմ ասածը դա է, շնորհակալություն։ Ուրեմն, այդ ձեր ասած, պարոն Բագրատյան, որ ասում եք, ինչպես պիտի ստուգումը իրականացնի տեսչական մարմինը, այս նախագիծը չի ենթարում ինչպես իրականացնել ստուգումը, որովհետև արդեն իրականացնում է ստուգումներ տեսչական մարմինը և ունի իր մեթոդաբանությունը, ինչպես ստուգել հիմա էլ թերլցումներ հայտնաբերում է տեսչական մարմինը, այսինքն այդ մասով ոչ մի փոփոխություն ստուգման մեթոդաբանության մեջ նախագիծը չի ենթադրում։ Ինչ վերաբերում է ցուցանակը, բակի տղաներն են պոկելուն, ապա այդ պարագայում ես կարծում եմ ամեն տնտեսվարող պատասխանատու է իր բանի համար, հիմա ուզում եք ասել, կարող է օրինակ որևէ լցակայանի վրայից ես ինչ-որ մեկը մոտենալ և շլանգները պոկել, և տնտեսվարողը տեղյակ ներողություն ավարտեմ, պարոն Բագրատյան, և տնտեսվարողը չնկատի, տնտեսվարողը պատասխանատու է, որպեսզի այդ մի ամիս ժամկետով այդ ցուցանակը, նույնիսկ եթե իրենց այսպես ասած շլանգը պոկել են, ցուցանակը պիտի տեղում լինի, և դա իր պատասխանատվությունն է։